դուք անզիջում իրար եք ծաղկում, մեղք և մեղսակից փնտրում գանահար, զոհասեղանը դատարկ չի մնում, անմեղ նոխասներ դարձյալ նահատակ։ Ստափվեք այրեր, դեմ և անդեմ, մի պախարակեք պատիվը հայի, որ հասական այս դժվար պահերին կոչնակ զանգն անգամ ոչինչ չի փրկի։ Այս տեխնոդարում տանք սվին ոչինչ, կոճակ սեղմողն է որոշում ելքը, նա է հաղթական իր պարը պարում, ում ծառայում է սեփական խելքը։ Մեր տան գործերը թողեք հետոին, երբ տուն տնովի կլինենք մենակ, քավոր գայլերը ամբ օր են փնտրում, ստափ ուղեղով վճիռներ կտակ։ Հեղեղը ելել, տանիքը տարել, չախչախի համար կռիվ եք տալիս, ստափվեք, մուլապ, հող չի մնացել, վերստին ողբն է իր դարդը լալիս։